շարժման մեջ։ Ուրեմն ոլորտի մասնակիցներ դատանը ուրեմն նշում է, որ Վագն Չախալյանի նկատմամբ խափան միջոց կիրառելիս նախնական դատալսումների ընթացքում դատանը արձանագրել էր երկու հիմք։ Դա հանցանք կատարելու հավանականությունն էր եւ խոչընդոտելու հավանականությունը, որոնք այս պահի դրությամբ դրանց իրավաչափության պայմանները չեն փոխվել, չեն վերացել։ Եւ հետեւաբար այլընտրանքային խափան միջոցները տվյալ դեպքում կամ դրանց համակցումները ի զորու չեն ապահովելու մեղադրելի պատշաճ վարքագիծը վերջինիս նկատմամբ կիրառված խափան միջոց կալանքի ժամկետը կերկարացվի 3 ամիս ժամկետով մինչև 2026 թվականի փետրվարի 4-ը եւ որոշումը ստանալուն պես այն կարող եք բողոքարկել վերաքննիչ քրեական դատարան։ Նաև տեղեկացնեմ, որ հաջորդ դատական նիստի օրը ժամը անփոփոխ է։ Մյուս 5 մեկ վայրկյան։ Խոսքը վերաբերում է սահմանափակումներին, նաև ծնողների հետ։ Սահմանափակումները ոչ։ Սահմանափակումները չէ։ Այսինքն կարող եք մերձավոր ազգականների հետ շփվել։ Ինչ որ դատարանը նշում է, դրա մասին է խոսքը։ Սահմանափակումները չեն կիրառվելու։ Նա ազատ է իր հարազատների, մյուսների հետ շփվելու, բայց կալանքի ժամկետը երկարաձգվում է 3 ամիս ժամկետով։